Բոլորիս աչքը թող լույս լինի։ Սա առաջի ծիծեռնակն է։ Առաջի ծիծեռնակն է եւ մեր անկախության, եւ մեր ժողովրդի այս չարչարանքի, եւ թույլ տվեք, իսկապես ես շատ հուզված եմ, որովհետեւ հայկական տառերով առաջին ինքնաթիռն է սա։ Հարգելի բարեկամներ, ընկերներ, հարազատներ, կան առաջի երևույթներ, որոնք որ հիշողության մեջ կամ ընդհանրապես լինում են, բայց դարավոր հայ ազգին հիշողության մեջ, պատմության մեջ սա առաջինն էր։ Այս ոսկե տառերը, ասիմ հնադարյան տառերը պիտի սավառնեն աշխարհով մեկ, եւ հայ ազգի տառերը պիտի կարդան, որ սա մեր հայրենիքի ինքնաթիռն է։ Եւ ահա այն Երևանում է, եւ այսուհետեւ մեր սեփականությունն է, քանի որ նրա արժեքը 30 միլիոն ռուբլի մուծել է Հայաստանի Հանրապետությունը։ Ռուսաստանի Ֆեդերացիայի, Ուզբեկստանից հետո մեր հայրենիքը երրորդը կլինի, որտեղ կկատարվի նման ինքնաթիռների բազային շահագործում։ Ահա այսպիսի ուրախալի նորություններ։ Վիճակը դեպի լավը երբեք միանգամից չի փոխվում։ Այն պահանջում է մանրակրկիտ հետևողական աշխատանք, որպեսզի գարուն բերող ծիծեռնակները շատ լինեն։